Եթերում կիրակների հերթապահ Օրթաշարի հերթական թողարկումն է բարձրացած։ Թողարկման սկզբում ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Մայիսի 14-ին ոստիկանության պետ Վահե Ղազարյանն ընդունեց Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Ֆուկուսիմա Մասանորին։ Ողջունելով դեսպանին, ոստիկանության պետը շնորհավորեց նշանակման կապակցությամբ և արգասաբեր աշխատանք մաղթեց։ Վահե Ղազարյանն ընդգծեց, որ սա Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպանի առաջին այցն է ոստիկանություն, ինչը կնպաստի երկու կողմերի համագործակցության զարգացմանը։ Ոստիկանության պետը նշեց, որ ներկայումս երկու երկրների իրավապահ կառույցները համագործակցում են Ինտերպոլի շրջանակներում։ Ընդգծելով, որ հանցավորությունն ազգություն չի ճանաչում, Վահե Ղազարյանն այդ համատեքստում կարևորեց կազմակերպված հանցավորության, կիբերհանցավորության դեմ պայքարի շրջանակներում նաև բարեկային ծառայության և համայնքային ոստիկանության ոլորտներում երկկողմ համագործակցություն ձևավորելու հնարավորությունը։ Ֆուկուսիմա Մասանորը շնորհակալություն հայտնեց ջերմընդունելության համար։ Նա քաղաքացիների անվտանգության ապահովման գործում մասնավորապես կարևորեց ոստիկանության աշխատանքը։ Հանդիպմանը ոստիկանության պետի տեղակալ Արաֆի Դանյանը ներկայացրեց Հայաստանի ոստիկանությունում ընթացող բարեփոխումների մանրամասները։ Կողմերը մտքեր փոխանակեցին նաև երկու երկրներում համավարակի դեմ պայքարի աշխատանքից։ Հանդիպմանը քննարկվեցին համագործակցության ընդլայնման հնարավորություններն ու փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Շարունակում ենք անուն առ անուն հիշել պատերազմում զոհված մեր ընկեր գործընկերներին։ Խիզախ ու վճռական, կենսասեր ու հայրենասեր, նպատակասլաց ու ժպտերես։ Հենց այսպիսին կմնա ճանաչողների հիշողության մեջ ոստիկանության զորքերի զինծառայող Սամսոն Ղազարյանը։ Արցախյան 44-օրյա պատերազմի մասնակից ոստիկանության զորքերի ծառայող Սամսոն Ղազարյան ծնվել է 1994 թվականին Արարատի մարզի Ոստան գյուղում, ավարտել էր դպրոցը, 2012-ից 2014 թվականներին ծառայել էր բանակում, 2014 թվականից ոստիկանության զորքերում էր, ծառայակիցների հետ 2018 թվականից Ստավուշում իրականացրել է նաև մարտական հերթապահություն։ 18 թվականին, երբ որ մենք սկսեցինք Ստավուշի մարզում այլ պոստեր, այդ ժամանակ եղել եմ Սամսոնի հետ մի պոստում։ Խիզախ էր, ռիսկով էր ամեն ինչ, ինչ էլ առաջինը ոնց ունենք իրան, էլի ցույց տարած էր, ես կանեմ այդ ձևեր, էլի։ Երբ սկսվեց 44-օրյա պատերազմը, ոստիկանության զորքերի կազմով Արցախ մեկնեց Սամսոնի եղբայրը, լեյտենանտ Գեղամ Ղազարյանը, ոստիկանները մասնակցում էին քարվաճառի պաշտպանությանը։ Գնացինք, հասանք քարվաճառ, ամսի 29-ին սեպտեմբերի հասանք քարվաճառ, մենք բաժանվեցինք երկու խմբերի պաշտպանության համար։ Այդ ժամանակ Սամսոնին չտարան, որ երկու եղբայր էինք, մեկին չտարան, ես գնացի, մեկնեցի։ Երկու անգամ այդ ընթացքում, մինչև հոկտեմբերի 19-ը, երկու անգամ սնունդ ու եւ համազգեստ ապերել քարվաճառ։ Սամսոնն ամեն ինչ անում էր, որ մեկներ Արցախ, լիներ եղբոր կողքին։ Իրադարձություններն այնպես են զարգանում, որ հոկտեմբերի 19-ին Սամսոն Ղազարյանը որպես վարորդ մեկնում է քարվաճառ։ Ամսի 19-ին եկավ ինձ փոխեց։ Այդ ժամանակ էլ էլի շատ ուրախ էր։ Հենց ոնց որ ես չասել, որ կռիվ է, էլի եկել։ Այն ապասնեի ճանապարհներ կային, էլի ինքը պիտի համ Կամբատին որպես վարորդ լիներ, համ էլ այդ սնունդ, զինամթերք, այդ ձեր բաները պիտի տեղափոխեր, էլի։ Պատերազմի ողջ ընթացքում ընտանիքի անդամների հետ հեռախոսազրույցներում չէր հայտնում գտնվելու վայրը կամ այլ մանրամասներ։ Եղբոր հետ թեև ու թիկունք պաշտպանում էին հայրենիքը։ Որ այդքան պատերազմ ախտելու բանելի, տնեցիկենք զանգես, կասես, որ լավ, ոչինչ խափի, բայց ասա լավ, խոսացել եմ այդ հատ։ Շատ վաղ չէին խոսում, բայց զանգում ասում էին, որ հանգիստել են տնեցիկ։ Եղբայրները տուն վերադարձան հոկտեմբերի 29-ին, երկրորդ անգամ միասին գնացին Շուշի նոեմբերի 2-ին։ Գեղամը Շուշիում մասնակցում էր մարտերին, նույն պահին եղբայրը Սամսոնը թիկունքում էր։ Ոչ մի կերպ չէր համակերպում այն մտքերը, որ թիկունքում այս պահին ինքը գտնվում։ Ամեն ինչ անում էր, ամեն բան մոգանում էր, որ ինքը նորից գնար առաջ, առաջնագից, ու գնաց էլի արդեն իր մեքենայի համար մեր մյուս վարորդին խնդրեց, որ իրա մեքենային տիրություն անի, ինքը ուշադրություն դարձրեց, մեքենան հարկ եղած դեպքում տեղաշարժի ավելի անվտանգ տեղ, ինքը բարձրացավ առաջնագից։
ամսի 5-ն էր։ Զորամասի հրամանատարը ասեց Սամսոն, քեզ բերել եմ մեքենայի վարորդ, իջի մեքենայի մոտ, բաչեք ամանձիր մնամ ախպորս մոտ, ասեց մեքենան ասել եմ քշեն, ասեց ես բերել եմ քեզ վարորդ, ոչ թե ասել ես մեքենան քշեն։ Սամսոնը գնաց մեքենայի մոտ, կարճ ժամանակ անց սնունդ բերեց ծառայակիցներին ու կրկին մնաց նրանց հետ։ Թեժ մարտերին Շուշիի համար, այդ ժամանակ հայկական ուժերը հայտնվում են թշնամու շրջափակման մեջ, եղբայրները միասին կռվում էին։ Նահանջ հրամանը կատարելիս, որ արդեն իջնում էինք դեպի Ստեփանակերտի կողմ ճանապարհ, մի հատված կար արդեն, համ ձորի միջից, համ վերևից Շուշիի վերևից ճանապարից, էլի խփում էին հրասենով, սենքով խփում էին, բռնկվել ենք մարտի հետները էլի, այդ կողմից արդեն հրազենի կրակոցներ չկան, 20 րոպե հետո Լիսագոր կողմից, Լիսագորի ճանապարհի կողմից, մոտավոր մի 80-ից 100 հոգի, խումբեր եկան հասան մեզ, տղեր քայեք, ասեցինք հա, բայկել ենք ձեզ օգնության, ոնդեղ սկսվելա մի 100 մետրի վրա, 100-150 մետրի վրա հակառակորդ էին, իրանց հետ մարդ, այդ վաղ ստամա հրազենային վիրավորում, թևից, ոտքից և երևի մեշկից, որովհետև մեշկին է չեմ տենում, վիրակապ եմ տենում թևից և ոտքից, ասում հել գնանք, չպա չեմ կարում, շարժվեմ։ Ստացած վիրավորումները ծանր էին, ոչ մի կերպ չստացվեց Սամսոնին դուրս բերել այդ հատվածից, նա մնաց Շուշիի մատույցներում, այն Շուշիի, որի համար կռվեց մինչև վերջ, չնահանջեց, չվարանեց ու հանուն հայրենիքի տվեց ամենաթանկը, կյանքը։ Շարունակում ենք թողարկումը։ Առանց պետական գրանցման և առանց լիցենզիայի մայրաքաղաքում գործող հերթական խաղատան գործունեությունն են կասեցրել քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները։ Տնտեսական հանցագործության հետևանքով պետությանը պատճառվել է ավելի քան 5.5 միլիարդ դրամի վնաս։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում ստացված տեղեկությունների հիման վրա ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել, որ մի տղամարդ որպես ֆիզիկական անձ այս տարվա փետրվարից մինչև մայիսի 4-ը Երևանի Քերու փողոցի տներից մեկում առանց պետական գրանցման և առանց հատուկ թույլտվության լիցենզիայի վարձու խաղավարի միջոցով կազմակերպել է կենդանի պոկեր տեսակի շահումով խաղեր, որոնց շրջան ակներում 100, 200, 500, 1000, 5000 և 25000 դրամին համարժեք խաղակարերով խաղադրույքներ ընդունելու և մասնակիցներից յուրաքանչյուրի շահումից որոշակի չափով գանձումներ կատարելու եղանակով որական ստացել է շուրջ 200000 դրամի շահույթ և չի վճարել գործունեության համար սահմանված պետական տուրքը, որի հետևանքով պետության օրենական շահերին պատճառվել է առանձնապես խոշոր չափի շուրջ 5.500.000 դրամի վնաս։ Ոստիկանության ծառայողներն օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ հիշյալ տարածքում հայտնաբերել են խաղատնային բազմատեսակ պարագաներ, որոնք արգրավվել են հետագա գործողությունների համար։ Բացի այդ, հայտնաբերվել է նաև մի քանի գրամ քաշով մարիխուանայի նմանվող զանգված, նշանակվել են փորձաքննություններ։ Փաստի արդիվ քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է պետեկամուտների կոմիտեի քնչական վարչություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Օպերատիվ իրավիճակի տիրապետում արագ արձագանքելու հմտություն տարբեր ծառայությունների համագործակցված աշխատանք։ Այս ամենի շնորհիվ էր, որ Կոտայքի ոստիկանները տղամարդուն բռնեցին հենց գողության պահին։ Մայիսի լույս 2-ի գիշերը ոստիկանության Կոտայքի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները տեղեկություն ստացան, որ Աբովյան քաղաքի Հատիսի փողոցում գտնվող խանութներից մեկը գող է մտել։ Նրանք քրեական հետախույզների հետ օպերատիվ կերպով շտապեցին դեպքի վայր։ Տեղեկությունը ճիշտ էր, խանութ մտած տղամարդը տեղում բռնվեց ու կասկածանքով բերման ենթարկվեց բաժին։ Պարզվեց, ինքնությունը Աբովյանի բնակիչ էր, 48 տարեկան։ Նա խոստովանական բացատրություն տվեց, հայտնելով, որ գողության նպատակով էր խանութ մտել։ Դեպքի վայրի զննությամբ պարզ դարձավ, որ տղամարդը ներս էր մտել դռան ապակին քարով կոտրելով։ Հետագա միջոցառումներով պարզվեց նաև, որ բերման ենթարկվածը մայիսի 1-ին էլ բջջային հեռախոս էր գողացել։ Խանութի տնօրենը հրավիրվել է ոստիկանության Կոտայքի բաժին, նրանից հաղորդում է ընդունվել հանգամանքները քննությամբ պարզվում են։
Հրդեհներ լինում են նաև ամբուծությունից, առանց դիտավորության անվտանգության կանոններն անտեսելիս կամ խախտելիս։ Սակայն Սուրենավանի հրդեհը պատահական չէր։ Արարատի ոստիկանները դեռ պետք է պարզեին, որ հրկիզման նպատակը մեկ այլ հանցագործության հետքերը վերացնելու փորձ էր։ Մայիսի 12-ին Սուրենավան գյուղի ձկնաբուծարանի վարչական շենքում հրդեհ էր բռնկվել։ Հրշեջների հետ ահազանգով դեպքի վայրային մեկնել նաև ոստիկանության Արարատի բաժնի ծառայողները։ Աշխատասենյակներից մեկն էր հրդեհվել։ Կրակը մարելուց հետո միջոցառումներ էին ձեռնարկվում դեպքի պատճառներն ու հանգամանքները պարզելու ուղղությամբ, երբ երեկոյան նույն ձկնաբուծարանի շենքի վերաբերյալ բաժնում նոր ահազանգ ստացվեց։ Տնօրենը տեխնիկական միջոցների գործադրման բացել էր հրդեհված աշխատասենյակում գտնվող երկաթե պահարանի դուռը և պարզել, որ պահարանից գողացել են 500,000 դրամ։ Հաղորդումը ստանալուն պես քրեական հետախույզներն անհետաձգելի միջոցառումներ ձեռնարկեցին։ Դեպքի վայրում ձեռք բերված փաստերի և օպերատիվ տեղեկությունների համադրությամբ պարզ դարձավ, որ գողությունը հնարավոր է կատարած լինի ձկնաբուծարանի պահակապետը։ Կասկածվողը Արարատ գյուղի բնակիչ էր 30 տարեկան։ Իրավապահների բացատրական աշխատանքի շնորհիվ նա ներկայացավ ոստիկանության Արարատի բաժին։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ պահակապետը բանալիով բացել էր պահարանի դուռը, գողացել փողը և դիզվառելիքով հրկիզել աշխատասենյակը, տպավորություն ստեղծելու իբր հրդեհ է տեղի ունեցել, ոչ թե գողություն։ Հանգամանքները քննությամբ պարզվում են։ Առանձնապես ծանր հանցագործությունը բացահայտվել էր դեռևս անցած տարի, մեղադրյալի նկատմամբ էլ հայտարարվել էր հետախուզում։ Քրեական ոստիկանության գլխավոր և ոստիկանության Երևան քաղաքի վարչությունների ծառայողների համատեղ միջոցառումը տրամաբանական ավարտին հասավ մայիսի 7-ին։ Ավելին, խուզարկվեց նաև մեքենան, որի մեջ եղել էր հետախուզվողը, ինչի շնորհիվ կանխվեց մի հերթական վտանգ։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողներն իրացնելով ստացված օպերատիվ տվյալները Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի ծառայողների հետ մայիսի 7-ին ժամը 19:30-ին մայրաքաղաքի Զաքյան փողոցի շենքերից մեկի բակում հայտնաբերելու մեքենայով հանդերձ Երևան քաղաքի վարչություն բերման են ենթարկել Թալինի բնակիչ 24-ամյա մի երիտասարդի, որն անցած տարվա հունիսից հետախուզվում էր առանձնապես ծանր հանցագործություն կատարելու մեղադրանքով, խափանման միջոցը կալանք։ Հարուցված քրեական գործի շրջանակներում դատարանի որոշմամբ ոստիկանության և քնչական կոմիտեի ծառայողները մայիսի 10-ին խուզարկեցին պահպանվող հատուկ տարածք տեղափոխված մեքենան, հայտնաբերելով ուզի գրառմամբ հրազեն լիցքավորված 27 հատ փամփուշտով։ Ապօրինի զենգզինամթերքն արգրավվել է, նախաքննությունը շարունակվում է։ Հրազենի հատկապես ապօրինի պահվող զենգզինամթերքի վտանգները կանխելու նպատակով քարոշչությունը շարունակվում է։ Կրկին հիշեցնենք, որ դրանք կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից, սակայն ոչ բոլորն են ընկալում հարցի լրջությունը, և այս դեպքում ոստիկանությունը դիմում է միջոցների, որոնք արդեն ենթադրում են քրեական պատասխանատվություն։ Գորիսի, Արտաշատի, Կոտայքի և Մուշի ոստիկանների հայտնաբերումներն ամփոփել ենք մեկ տեսաշարում։ Հարուցված քրեական գործի շրջանակներում մայիսի 10-ին Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի որոշմամբ ոստիկանության Գորիսի բաժնի ծառայողները տարածքային նախաքննական մարմնի աշխատակիցների հետ Հարժիշ գյուղի տներից մեկում խուզարկություն կատարեցին։ Տան նկուղից հայտնաբերվեցին մեկ փողանի որսորդական հրացան, դետոնացիոն քուղ, փամփուշտի 37 պայթուցիչ, 11 էլեկտրական պայթուցիչ, որսորդական հրացանի 12 պարկուչ, հրացանի փամփուշտի 2 լիցքավորիչ, մոտ 130 տարբեր տրամաչափի և հրազենների փամփուշտ, վարոդի և արջիչի նմանվող զանգվածներ։ Ըստ տանտիրուհու, հայտնաբերված զենգզինամթերքը պատկանել է հանգուցյալ հորը, որը ձեռք էր բերել Արցախյան առաջին պատերազմի տարիներին։ Նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Մայիսի 12-ին ոստիկանության Արտաշատի բաժնում օպերատիվ տվյալներ ստացվեցին, որ 28-ամյա մի երիտասարդ իր փաստացի բնակության վայրում Շահումյան գյուղի տներից մեկում ապօրինի զենգզինամթերք և թմրամիջոց է պահում։ Հարուցվեց քրեական գործ, որի շրջանակներում Արարատի և Վայոց ձորի մարզերի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի որոշմամբ երիտասարդի բնակության վայրում կատարվեց խուզարկություն։ Հայտնաբերվեցին Սվին դանակ գործարանային համարով իշ տիպի հրացան, երկփողանի հրացանի փող, հրազենի խզակոտ, մարիխուանային նմանվող զանգվածներով փաթեթներ ընդհանուր 30 գրամից ավելի քաշով։ Խուզարկության ընթացքում երիտասարդը ներկայացրեց նաև գործարանային համարով իշ տիպի հրացան։ Ապօրինի զենգզինամթերքն ու թմրամիջոցի նմանվող զանգվածներն արգրավվել են, նշանակվել են փորձաքննություններ, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։
Զինանոց 2021 համալիր կանխարգելիչ միջոցառման շրջանակներում քրեական ոստիկանության գլխավոր վարչության և Կոտայքի բաժնի ծառայողները այցելել են Զորախպյուր գյուղի առանձնատներից մեկը, որտեղ ըստ տեղեկությունների թաքնվում էր առանձնապես ծանր հանցագործություն կատարելու մեղադրանքով հետախուզվող մի երիտասարդ։ Ոստիկանության ծառայողները նկատել են, որ առանձնատանը հրազենք է։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է գործարանային համարով Պիետրո Բերետա տիպի հրազեն, լիցքավորված 9 մմ տրամաչափի 5 փամփուշտով։ Ապօրինի ատրճանակն ու փամփուշները վերցվել են ու փաթեթավորվել։ Նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն։ Երևանում բնակվող 38-ամյա մի տղամարդ ոստիկանության ծառայողներին հայտնել է, որ ատրճանակն իրենն է։ Հանգամանքները քննությամբ պարզվում են։ Մայիսի 11-ին Մուշի բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքում տեղեկություններ ստացվեցին, որ Գյումրու Մադոյան և Հալաբյան փողոցների բնակիչներից երկուսը տանն ապօրինի զենք-զինամթերք և թմրամիջոց են պահում։ Հարուցվեցին քրեական գործեր, որոնց շրջանակներում մայիսի 12-ին կատարվեցին խուզարկություններ։ Գյումրու Հալաբյան փողոցի 41-ամյա բնակչի տանը հայտնաբերվեցին գործարանային համարով երկփողանի հրացան, տարբեր տրամաչափի և հրազենների փամփուշտներ։ Գյումրու Մադոյան փողոցի 24-ամյա բնակչի տան խուզարկությամբ էլ հայտնաբերվեց ատրճանակ, մակարով ատրճանակի պահունակ, ինքնաձիգի փամփուշտներ, ինչպես և մոտ կես կիլոգրամ մարիխուանայի նմանվող զանգված, կանեփի սերմ, կանեփի 85 ցողուն, նույն բուսատեսակի ցողունային տեսքով չորացված 980 գրամ զանգված, կաթուցիչներ և այլն։ Բնակարաններում հայտնաբերված ապօրինի զենք-զինամթերքն ու թմրամիջոցի նմանվող զանգվածներն արգրավվել են, նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Շարունակում ենք թողարկումը։ Թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարում հերթական հաջողությունը գրանցեցին Արմավիրի ոստիկանները։ Օպերատիվ աշխատանքի և գործը մինչև վերջ հասցնելու հետևողականության շնորհիվ նրանք օղակ առ օղակ հավաքեցին ողջ թմրաշղթան։ Ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ օրերս ոստիկանության Արմավիրի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ Արմավիրի մարզի Արգավանդ գյուղի բնակիչներից մեկը տարբեր անձանց թմրամիջոց է իրացնում։ Միջոցառումները շարունակվեցին նույն հետևողականության արդյունքում Արմավիրի մարզի Ակնաշեն և Փարակար գյուղերից մեքենաներով հանդերձ բաժին բերման ենթարկվեցին երկու տղամարդ։ Նրանց անձնական խուզարկությամբ և մեքենաների զննությամբ հայտնաբերվեցին տարբեր քաշերով մարիխուանայի նմանվող դեղնականաչափ ուն զանգվածներ ընդհանուր 25 գրամից ավելի քաշով։ Արմավիրի քրեական հետախույզներն օպերատիվ ճանապարհով պարզեցին, որ նրանց մարիխուանայի նմանվող զանգվածները 20 և 30,000 դրամով իրացրել է իրենց տեսադաշտում հայտնված Արգավանդ գյուղի բնակիչը։ Վերջինս նույն օրը գիշերը հայտնաբերվեց և թմրամիջոց իրացնելու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Արմավիրի բաժին։ Նրա անձնական խուզարկությամբ ևս մարիխուանայի նմանվող զանգվածներ հայտնաբերվեցին։ Հարուցված քրեական գործի շրջանակներում Արգավանդ գյուղի բնակչին մեղադրանք առաջադրվեց, ինչից հետո նա կալանավորվեց։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվեցին։ Արմավիրի քրեական հետախույզները տեղեկություն ունեին, որ նա էլ իր հերթին 4-ից 5,000 դրամով թմրամիջոց է գնել 76-ամյա համագյուղացուց։ Վերջինիս տանը կատարված խուզարկությամբ հայտնաբերվեց կանեփի սերմեր և մարիխուանայի նմանվող զանգված։ Թոշակառուին ևս մեղադրանք առաջադրվեց, նա կալանավորված է։ Հարուցված քրեական գործի շրջանակներում կատարված այլ խուզարկություններով հայտնաբերվել են կանեփի սերմեր և ինքնաձիգի փամփուշտներ, նշանակվել են փորձաքննություններ։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մեր հաղորդումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ կիրակի։ Ցտեսություն։